Չէ, ինձ շատ է հետաքրքրում, ինչ կա պայուսակիտ մեջ։ Փչացրու, հա։ Գնամ, ինչ կա պայուսակիտ մեջ։ Սյուզի, ես հորդ վրա մարդ ես բերում, աղջիկ ջան, հա։ Զերդ էլ։ Ծովում ա։ Դու ոնց որ լավ չհասկացար, հա։ Ես ինչ ես եկել։ Խնդիրներ ունենք։ Չէ։ Բա դու ոնց ես, փող ճարեցիր ախպերես։ Չէ, հա, ուրա, էլի վարկ եմ վերցրել։ Հասկացա, ափսոս։ Բա գնելը։ Գնելը։ Սան։ Նայ, դից լավ առաջարկում եմ։ Էդ ինչ առաջարկում ես, ապա։ Չէ։ Համ դու էլ պիտի լսես, բայց ինքը կգան որ կխոսանք։ Գնելան հանգստացա։ Շնորհակալ եմ, դես գնա, դեդ խոսալու բան կա։ Ես էլ ծերդ խոսալու բան ունեմ։